Բնական ու տեխնիկական գիտությունների կողքին գոյություն ունեն հոգևոր, մտավոր, բարոյական, մշակութային և հասարակական կենսագործունեության մյուս ոլորտներն ուսումնասիրող գիտություններ, որոնք ներառվում են մեկ ընդհանուր հումանիտար գիտություններ հասկացության ներքո։ Գավառի պետական համալսարանի հումանիտար մասնագիտությունների ֆակուլտետը ձևավորվել է 2004-2005 ուսումնական տարում։ Այստեղ իրականացվում են բարձրագույն կրթական ծրագրեր՝ իրավագիտություն, պատմություն իրավունքի հիմունքներ, տարրական կրթության մանկավարժություն և մեթոդիկա մասնագիտությունների գծով։ Մասնագիտությունների թվին համապատասխան գործում են 3 ամբիոններ, որոնց աշխատանքը համակարգում է դեկանատը։ Ֆակուլտետի դեկանատի ամբիոնների հիմնական նպատակն է պատրաստել բակալավրի և մագիստրոսի աստիճաններին համապատասխան բաժիների համար որակյալ, բանիմաց, խելացի, գիտակից, մասնագիտական կարողություններով ու հմտություններով զինված մասնագետներ, որոնց կրթական ծրագիրը կհամապատասխանեն եվրոպական միջազգային կրթության չափանիշներին, արդի աշխատաշուկայի պահանջներին։ Իրավագիտությունը բնութագրվում է որպես իրավաբանական ընդհանուր ճյուղային և կիրառական գիտությունների համախումբ, որոնք ապահովում են ինչպես տեսական պատմական, այնպես էլ պրակտիկ իրավական գիտելիքներ ու կարողություններ։ Իրավաբանը իրավունքի հույժ կարևոր ոլորտի մասնագետ է, որի հիմնական խնդիրը մարդու, հասարակության և պետության իրավունքների օրինական շահերի պաշտպանությունն է։ Իրավունքը կարգավորում է հասարակական պետական կյանքի բոլոր ոլորտները, ուստի բարձրագույն իրավաբանական կրթություն ունեցող անձինք կարող են աշխատել իրավաստեղծ ու իրավապահ մարմիններում, դատական համակարգում կամ իշխանության այլ ինստիտուտներում, ինչպես նաև զբաղվել գիտական գործունեությամբ։ Թերևս առաջին դասարանում ուսուցչուհիս հարցրեց. «Ինչ ես ուզում դառնալ»։ Պատասխանեցի. «Իրավաբան»։ Անցան տարիներ, ավագ դպրոց, ավարտական դասարան։ Մասնագիտությունս որոշել էի, մնում էր կողնորոշվել, թե որ համալսարան դիմել։ Հենց այդ ժամանակ Գավառի պետական համալսարանից մեծ այցի եկան պարոն Ղաջյանը և նրա գործընկերները։ Պարոն Ղաջյանը ներկայացրեց ԿՊՀ-ն, նրա դասախոսական անձնակազմը։ Այնուհետև մենք այցելեցինք Գավառի պետական համալսարան, գրքերի ցուցահանդես էր, զրույց ունեցանք դասախոսների հետ։ Վերջնականապես որոշումս կայացրի, ուզում եմ դառնալ ԿՊՀ ուսանող։ Քննություններս լավ հանձնելուց հետո ընդունվեցի։ Ժամանակակից աշխատաշուկան բարձրագույն ուսումնական հաստատությունների առջև խնդիր է դրել պատրաստել որակյալ կադրեր, որոնք տեսական գիտելիքներից բացի ունեն նաև պրակտիկ աշխատանքի փորձ։ Այս խնդիրը իրավագիտության բաժնի ուսանողների համար հաջողությամբ լուծում է Գավառի պետական համալսարանում 2003 թվականի դեկտեմբեր ամսից գործող իրավաբանական կլինիկան։ Այստեղ ուսումնասիրվում է, ինչ պահանջներ կան աշխատաշուկայում ժամանակակից իրավաբանի որակավորման համար, և այդ բոլոր բացերը, որ մնում են տեսական գիտելիքների ուսումնասիրումից հետո, լրացվում է պրակտիկ գործնական հմտություններով կլինիկայում։ Իրավաբանական կլինիկայում ուսանողները սկզբում խորացնում են դասընթացները, անցնում են նաև խորացված այլ մասնագիտական դասընթացներ, մասնակցում են բազմաթիվ հասարակական միջոցառումների, ակտիվ գործունեություն են ծավալում, նաև իրենց հեղինակություն են բարձրացնում, մասնակցում են միջազգային և ներպետական բազմաթիվ միջոցառումների, սեմինարների, քննարկումների, տարբեր բուհերի ուսանողների հետ, ինչպես նաև իրավաբանական անվճար խորհրդատվություն են մատուցում, սրանով իսկ զարգացնելով իրենց մասնագիտական կարողություններն ու գիտելիքները։ Կլինիկայի ուսանողները արդեն հասցրել են հաջողություններ արձանագրել իրավախորհրդատվության ոլորտում։ Վերջին գործը, որ հասել է մինչև վճռապետ դատարան, Հայաստանի Հանրապետության քաղաքացու գործեր, որը կողմերից մեկը հանդես էր գալիս փախստականը, Պարտենիսի շրջանի Դաշկենտ գյուղից մեզ էր դիմել, և այդ գործը, գործի քննությունը սեփականության իրավունքի ճանաչման վերաբերյալ, հարցրեցինք մինչև վճռապետ և մեր կողմը շահեց։ Սա մեծ դրական գործ էր և ծավալում, որովհետև մեծ մասամբ, չնայած փաստաբանի հսկողության ներքո, բայց իրականացրեցին մեր կլինիկայի ուսանողները։ Իրավաբանական կլինիկան զգալիորեն մեծացնում է նաև ուսման ավարտից հետո աշխատանքի ընդունվելու հնարավորությունները։ Ամենադրական գնահատականը այն է, որ Գավառի պետական համալսարանի իրավաբանական կլինիկայի բոլոր շրջանավարտները այսօր աշխատում են Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգում։ Ունենք դատախազ շրջանավարտներ, ունենք դատավորի օգնականներ, տարբեր բնագավառում աշխատակիցներ։ Իրավունքի ոլորտի վերաբերյալ գիտելիքներ են հաղորդվում նաև պատմության բաժնի ուսանողներին, որոնց մասնագիտական գիտելիքների, կարողությունների ու հմտությունների շրջանակը նույնպես բավականին լայն է։
Ապակա պատմաբանը պետք է գիտենա պատմության գիտության մեթոդաբանությունը, գիտական սկզբունքները, հիմնարար դրույթները, ուսումնասիրության օբյեկտը, ժամանակակից պատմական հիմնախնդիրները եւ դրանց վերաբերյալ ժամանակակից պատմագրական գնահատականները, տիրապետի Հայաստանի պատմական աշխարհագրությանը, կարողանա սկզբնաղբյուրների հետ աշխատելու հմտություններ ձեռք բերել, ինչպես նաև հետազոտություններ կատարել եւ օտար եւ հայ հեղինակների, Հայաստանի ու հայերի մասին երկասիրությունները գիտենա եւ ընդհանրապես պատմական գործընթացների վերաբերյալ ունենա ամբողջական պատկերացում։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր ոք ինչպես պիտի իմանա իր սեփական պատմությունը, այնպես էլ համաշխարհային պատմությունը, քանի որ ինչքան մարդկությունը զարգանում է, այնքան առաջ է գալիս անցյալի դեպքերի խորը ուսումնասիրելու դրա ճիշտ դասեր քաղելու անհրաժեշտությունը։ Պատմության իմացությունը կարևորվում է ժամանակակից աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների ճիշտ գնահատման ու ապագայի համար կանխատեսումներ կատարելու տեսակետից։ Պատերազմները, գունավոր հեղափոխությունները եւ հեղաշրջումները պայմանավորված են միջազգային մակարդակում ընթացող քաղաքական գործընթացներով, որոնց տրամաբանությունը եւ ընթացքը կարելի է ընկալել միայն անցյալում տեղի ունեցած նմանատիպ իրադարձությունների խորը գիտական վերլուծության արդյունքում։ Որպես օրինակ կարող ենք դիտարկել 19-րդ դարում ռուսական եւ բրիտանական կայսրությունների միջև ծավալված դիվանագիտական մրցապայքարը, որը կարծես արտացոլվում է նաեւ մեր օրերում Ռուսաստան-Արևմուտք հարաբերությունների համատեքստում։ Պատմության բաժնում սովորող ուսանողների մասնագիտական գիտելիքներն ամրապնդելու հարցում օգնում է համասարանում հիմնադրված յուրօրինակ հնագիտական ազգագրական պատմագիտական թանգարանը։ Ուսանողների համար սա և դիդակտիկ նյութ է հանդիսանում և գիտական նյութ է հանդիսանում և այս թանգարանի նյութերի միջոցով կարող են պատկերացում կազմել հայ ժողովրդի ստեղծած մշակույթի հնագույն շրջանից մինչև մեր օրերը հերթականությամբ զարգացման տարբեր աշխարհները, այնպես որ հայ ժողովրդի պատմության տարբեր դրվագներ մենք կարող ենք թանգարանի նյութերով ուսումնասիրել, իմանալ կոնկրետ ոչ միայն մեր պատմիչների թողած նյութերով, այլև այս իրերով ու առարկաները, որոնք ցուցադրված են թանգարանում։ Թանգարանի ուսուցողական հնարավորություններից օգտվում են թե պատմության և թե մյուս բաժինների ուսանողները։ Իստեղ ասենք թե բանասերները կարող են գալ նկատել, տեսնել, գրել առանձին ռեֆերատներ, կուրսային աշխատանքներ և այլ, այստեղ բազմաթիվ իրեր կան, որոնց անունները նույնիսկ հայտնի չեն մեր շատ բանասերների, այդ անունները կարող են իմանալ ժամանակաշրջանի մասին գաղափար կազմել, իրենց ստեղծագործական միտք կարող է տալ թանգարանի նյութերը, սա բանասերների համար, մյուս ասենք թե տնտեսագետների համար, տնտեսության զարգացման տարբեր փուլերում ինչ առաջընթաց է ունեցել մեր մշակույթը տարբեր ժամանակաշրջանում, որտեղ արդեն տեսնում ենք զարգացման տարբեր ժամանակաշրջաններում եղած նյութեր, որոնք ցույց են տալիս, թե զարգացման ինչ բարձր մակարդակ են ունեցել մեր ժողովուրդը, սկսած երրորդ հազարամյակից մեր թվագրությունից առաջ, ունենք 40-50 միլիոն տարվա հնության նյութեր այստեղ, և այս ժամանակաշրջանից սկսած մինչև մեր օրերը պարբերաբար լրացված են տարբեր դարաշրջանային վերաբերող նյութեր, այսինքն այն նյութեր, որը որևէ թանգարանում չկար, նույնիսկ կան այստեղ նյութեր, որ Հայաստանի պատմության պետական թանգարանում չկար։ Մարդկային հասարակության զարգացման ողջ ընթացքում գիտատեխնիկական առաջընթացի հիմնական նախապայման է հանդիսացել տվյալ սերնդի կուտակած գիտելիքների պահպանումն ու փոխանցումը հաջորդ սերնդերին։ Դա է պատճառը, որ բոլոր հասարակարգերում կարևորվել է մատաղ սերնդի ուսման և դաստիարակության գործը, հետևաբար նաև մանկավարժի աշխատանքը։ Հանրակրթական ուսումնական հաստատությունների համար մանկավարժական կադրերի պատրաստման խնդիրը լուծվում է ֆակուլտետի տարական կրթության մանկավարժություն և մեթոդիկա բաժնում։ Մանկավարժություն և մեթոդիկա բաժնում կարդացվում են մասնագիտական առարկաներ, սկզբնական կրթության մանկավարժություն, հատուկ հոգեբանության հիմունքներ, մանկավարժական տեխնոլոգիաներ, երաժշտական գործիքներ, երաժշտության տեսություն և մեթոդիկա, կերպարվեստ և դասավանդման մեթոդիկա, տեխնոլոգիաներ և դասավանդման մեթոդիկա և այլն։
Գավառի պետական համալսարանի մանկավարժության և մեթոդիկա բաժինը ունի, ինչպես ասացի, յուրահատկությունը։ Ի տարբերություն մյուս ֆակուլտետներին, այստեղ դասավանդվում են բավականին շատ քանակով հոգեբանական գիտության տարբեր առարկաներ. Ընդհանուր հոգեբանություն, տարիքային հոգեբանություն, մանկավարժական հոգեբանություն, կրտսեր դպրոցականի հոգեբանություն, սոցիալական հոգեբանություն, հոգեբանական պրակտիկում, բակալավրիատում, իսկ մագիստրատուրայում դժվար երեխայի հոգեբանություն, անձի հոգեբանություն, հոգեֆիզիոլոգիա, դեստրուկտիվ վարքի հոգեբանություն, ընտանեկան կյանքի հոգեբանություն, զարգացման հոգեբանություն, հաղորդակցման հոգեբանություն և այլն։ Արդի ժամանակներում հոգեբանության գիտության վերաբերյալ ձևավորվեց ընդգծված համակրանք հասարակության մեջ, նամանավանդ դասվարների, մանկավարժների շրջանակում։ Դասերը հիմնականում անցնում են ակտիվ ուսուցման սկզբունքով։ Ակտիվ ուսուցում ասելով հասկանում ենք, երբ ուսանողը այստեղ լսարանում դերային խաղի սկզբունքով կիրառում է իր սովորած մեթոդները գործնականում, մենք բոլորս դառնում ենք աշակերտ, իսկ ուսանողը, ուսանողներից յուրաքանչյուրը դառնում է ուսուցիչ և դաս է վարում։ Սա արվում է այն նպատակով, որպեսզի երբ մարդը գնա դպրոց, կարողանա աշխատել աշակերտների հետ։ Համասարանի ասարակական գիտությունների ամբիոնի բազմավաստակ դասախոսները մանկավարժական բաժնում սովորողներին դասավանդում են նաև հատուկ առարկաներ։ Դրանք հնարավորություն են տալիս բաժնի շրջանավարտներին տիրապետել գիտելիքների, որոնք կարող են հետագայում ստեղծագործաբար կիրառել դպրոցում։ Ուհի ընտրության հարցում երկար չեմ տատանվել, քանի որ Գավառի պետական համալսարանը միակն է տարածաշրջանում, բացի այդ և քույրս և եղբայրս ավարտել են այս համալսարանում, իսկ մասնագիտության հարցում ընտրել եմ այս մասնագիտությունը, քանի որ հնարավորություն է տալիս մասնագիտանալ ոչ միայն բուն մասնագիտության մեջ, այլ ձեռք բերել նաև հմտություններ երաժշտության կերպարվեստի բնագավառներում։ Ամեն բան ուսուցչի համար, մանկավարժի համար կարևոր է ձայնը, խոսքը, կեցվածքը, հագուկապը, մի խոսքով ամեն բան, այստեղ չի կարող որևէ բան, որ նույնիսկ աննշան մի բան չի կարող լինել չնչին կամ տարրական, ամեն բան պետք է, որովհետև մանկավարժությունը օրինակ է։ Տարական կրթության բաժինը սերտորեն համագործակցում է ֆակուլտետում գործող նկարչական ստուդիայի հետ։ Ստուդիան բավականին ժամանակ է, ինչ գործում է, արդեն 5 տարի կլինի, բայց ավելի պաշտոնական հավաստագրերով արդեն գործում է 3 տարի։ Նկարչական ստուդիա հաճախում են, ներգրավում են տարբեր բաժիների ուսանողներ, որոնք ունեն նկարչական նախասիրություններ, ցանկանում են ստեղծագործել, ուսուցումը կատարվում է անվճար։ Շատ հետաքրքիր նկարներ են նկարում աղջիկները։ Ամեն շաբաթ կիրակի օրերին գործում է ստուդիայի աշխատանքները, այս ստուդիայի աշխատանքների ժամանակ մենք կարողանում ենք ստեղծագործել, մեր հոգեկան աշխարհը արտացոլել մեր կտավների, թղթերի վրա, ինչպես նաև օգնում է, որպեսզի մենք դասերի ժամանակ ստեղծագործենք և մտածենք առավել խորը։ Ստուդիան և տարական մանկավարժություն բաժինը համագործակցելով կազմակերպել են մի շարք միջոցառումներ, նվիրված Արշիլ Գորկուն, շատ հետաքրքիր միջոցառում են կազմակերպել նվիրված Մինասին, Սիրո դիմանկարաշնան գույներով, բացի միջոցառումներից մասնակցել ենք, ամեն անգամ կազմակերպում ենք հաշվետու ցուցահանդեսներ, տարվա վերջում կամ որևէ մի տոնին նվիրված, այս շատ վերջերս իմ անկախ Հայաստանը 20 տարեկանն է ցուցահանդես կազմակերպեց։ Ցուցահանդեսի արդյունքում հաղթող ճանաչված ստուդիայի սաները պարգևատրվել են հավաստագրերով, ինչպես նաև ռեկտորատի որոշմամբ նրանց տրամադրվել են ուսման վարձի զեղչեր։ Ուսման վարձի պատճառով ոչ մի ուսանող դուրս չի մնացել ու չի հեռացվել։ Եթե հեռացվել են, իհարկե հեռացումներ կան, դա հիմնականում կապված է ուսման ցածր առաջադիմության և անհարգելի բացակայությունների հետ։ Նորից եմ կրկնում, նման տիպի հեռացում չի լինում, որովհետև ուժեղ սովորող ուսանողները մասնակցում են բազմաթիվ դրամաշնորների, հաղթում են, ունենք բավականին հաղթողներ, որոնք իրենք հոգում են իրենց հարցերը
իսկ սոցիալապես անապահով եւ գերազանց սովորողները ներկայացում են 5-ից 6 դրամաշնորներ կան, որից մեկը նշանան, ինչպես նշեցի, այդ դրամաշնորներին աշվին նրանք կարողանում են իրենց ուսումը շարունակել։ Կրթության որակի շարունակական բարձրացման ուղղված աշխատանքների շրջանակներում ֆակուլտետի դեկանատը մշտապես ուշադրություն է դարձնում դասախոսական կազմը որակյալ մասնագետներով համալրելու խնդրին։ Գիտենք, որ բուհական համակարգը գործում է երկու տիպի հիմքի վրա, մեկը գերմանական տիպն է, մյուսը անգլիական տիպը։ Գերմանական տիպը այն է, որ բուհական համակարգում աշխատում են բացառապես կրթական համակարգին, այսպես ասած, բնորոշ մարդիկ։ Իսկ անգլիական տիպը այնպիսին է, որի դեպքում այլ գիտահետազոտական հիմնարկներից հարակից մասնագիտության դասախոսներ, մասնագետներ են հրավիրում։ Մեր բուհը, պետք է ասել, որ կազմավորվել է խառը տիպի հիմքի վրա, որը տվյալ դեպքում ավելի արդյունավետ է։ Դրա համար մենք հարցումներ ենք կատարում նաև ուսանողներին, եւ ուսանողները մեզ համոզում են, որ իսկապես, երբ մենք հրավիրում ենք նաև դասախոսներ այլ հիմնարկ ձեռնարկություններից ու կազմակերպություններից, օրինակի համար ասենք ակադեմիայից, պատմության ինստիտուտներից, իրավապահ մարմիններից, ներքին գործերի բաժինների համապատասխան աշխատակիցներ եւ այլն, այդ ժամանակ նրանք կարողանում են տեսական եւ պրակտիկ մասը այնպես ներկայացնել ուսանողներին, որ նրանց մոտ հետագայում ավարտելուց հետո կարողանում են իրենց գիտելիքները պրակտիկայում ավելի հմտորեն օգտագործելու համար։ Ներկա պահին ֆակուլտետում դասավանդում են գիտության 7 դոկտորեր, բոլոր 3 ամբիոնները ես նկատի ունեմ, և 20 գիտությունների տեխնոցներ։ Սա պետք է ասեմ, անգամ հանրապետական միջինից ավելի բարձր ցուցանիշ է։ Նույնիսկ կարող եմ ավելացնել հետևյալը, որ պատմության ամբիոնում ներկա պահին չպաշտպանած դասախոսներ մենք չունենք։ Մյուս ամբիոնները ևս աղեցած են։ Այն դասախոսները, որոնք մենք հրավիրում ենք, ինչպես ասացի, այս անգլիական տիպը օգտագործելով, տեսեք, օրինակի համար մենք ունենք այն դասախոսներ, ինչպես օրինակ Սահմանադրական դատարանի անդամ, Գիտությունների ակադեմիայի ինստիտուտի բաժնի վարիչ, ինչպես ենք դոկտոր, պատմական գիտությունների դոկտոր Համրետ Հարությունյանը, մարզային դատախազը, իհարկե սրանք մարդիկ են, հոսքից վերաբերում է դատախազին, իրավապահ մարմիններից հրավիրվածներին, որոնք նաև տվյալ գիտության բնագավառում նաև պաշտպանել են տեխնացուական, նույնիսկ դոկտորական ատենախոսություններ։ Ամենակարևոր մոտեցումը ամբիոնի զարգացման այն եղել, որ պրակտիկ դասախոսներ ենք ներգրավել։ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի դատախազն է դասավանդում, աշխատում իրավագիտության ամբիոնում, Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի քաղաքի նոտարը, այսինքն պրակտիկային բոլոր դասընթացները, որոնք ուսումնասիրում են իրավաբանեն, այսօր դասավանդում են հենց պրակտիկ ու բարձր պետական պաշտոններ զբաղեցնող անձին։ Դասախոսական աշխատանքի են ասում նաև ֆակուլտետի լավագույն շրջանավարտները։ Մեծ նշանակություն ենք տալիս նաև երիտասարդ կադրերով համալրմանը։ Գիտեք, որ մագիստրական խմբերը ավարտելուց հետո, իսկ նախկինում 5 տարվա ուսուցման համակարգի դեպքում 5 տարվա կուրսերը ավարտելուց հետո մենք ունենք լավագույնների, այսպես ասած, բազան ցուցակը, նրանց հրավիրում ենք փորձաշրջանի եւ հարկ եղած դեպքում, թափուր տեղեր առաջանալու դեպքում նրանք արդեն համալրում են մեր դասախոսների շարքերը, եւ պիտի ասենք, որ շուտով որակական կազմը այս ուսումնական տարում նկատի ունեմ համալրվելու է, որովհետեւ երկու նոր թեկնածուներություն դոկտորական դիսերտացիաներ է պաշտպանվելու, երկու թեկնածուական դիսերտացիաներ է պաշտպանվելու, իսկ ֆակուլտետում գործող մեր նախկին շրջանավարտներից 3-ը այս պահին աշխատում են թեկնածուական ատենախոսության վրա։ 2001 թվականին ավարտել եմ բուհը։ Անակնկալը, որ անսպասելի էր եւ խոստումնալից, առաջարկներ աշխատել Գավառի պետական համալսարանում այն մարդկանց կողքին, ովքեր մեծ նվիրումով իրենց ավանդն ունեն իմ կայացման, կրթության և ինքնահաստատման, մասնագիտական պրակտիկ գիտելիքների և մարդկային նոր որակների ձեռքբերման գործընթացում։ Նախ աշխատել եմ Գավառի պետական համալսարանի հումանիտար մասնագիտությունների ֆակուլտետում, հասարակական գիտությունների ամբիոնում որպես լաբորանտ, այնուհետև հեռակա ուսուցման ֆակուլտետում որպես գործավար,
այժմ Հերակա ուսուցման ֆակուլտետում որպես փոխդեկան։ Ես ինքս լինելով ժամանակին այս տարածաշրջանի դպրոցի շրջանավարտ ընտրեցի Գավառի պետական համալսարանը, ընդունվելով հումանիտար մասնագիտությունների ֆակուլտետի պատմության բաժինը։ Ուսումնառությանս 5 տարիները կարող եմ համարել հմտությունների, գիտելիքների եւ կարողությունների ձեռքբերման մի ժամանակաշրջան։ 5 տարիների ընթացքում երբեք չի դադարել մեր ուսանողներից եւ դասախոսների միջև սերտ փոխհամագործակցությունը, որի արդյունքում համալսարանը պարբերաբար կազմակերպում էին գիտական խորհրդաժողովներ, սեմինարներ եւ այլ միջոցառումներ, որտեղ ուսանողներս ակտիվ քննարկումներ եւ բանավեճների միջոցով կարողանում էին ձեռք բերել նոր գիտելիքներ եւ բացահայտել մեր ունակությունները։ Իմ ուսանողական տարիներից ի վեր համալսարանը շատ բան է փոխել։ Համալսարանը համալրվել է նոր ժամանակակից տեխնիկայով, գրադարանն նոր մասնագիտական գրականության նոր ցանկով եւ ամենամեծ ձեռքբերումը ինձ համար համարում է թանգարանի հիմնումը համալսարանը։ Մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ այժմ ես աշխատում եմ Գավառի պետական համալսարանում իբրև պատմության ամբիոնի լաբարան, միաժամանակ կրթությունը շարունակելով Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտում որպես հայցորդ։ Համալսարանում կրթության կարևոր առավելություններից մեկը եվրոպական կրեդիտային համակարգի կիրառումն է ուսման գործընթացում։ Ուսումնառության արդյունքների հաշվառման, կուտակման եւ փոխանցման համակարգ է, որտեղ ուսանողը կարող է եվրոպական բարձրագույն կրթության տարածքում բուհից բուհ տեղափոխել, փոխանցել իր ձեռքբերած կրթական արդյունքները։ Այսպես իրավագիտություն 3-րդ կուրսի ուսանողի Մայրամ Հարությունի Մուսոյանը մասնակցել է ԳՊՀ-ի հետ համագործակցող Erasmus Mundus Արտակին համագործակցության պատուհան ծրագրին եւ այժմ սովորում է Լատվայի Ռեզեկնեի համալսարանում։ Այնտեղ շարունակում է իր ուսումը, նույնպես 3-րդ կուրսում տեղափոխելով իր կրթական կրեդիտները։ Իսկ ինչպեսին են հումանիտար մասնագիտությունների ֆակուլտետի շրջանավարտի աշխատանք ունենալու հնարավորությունները։ Ներկա պահին մեծ տեղ է տալիս, գիտեք, հումանիտար կրթությանը, եւ մենք մեր առաքելությունը հենց կապում ենք դրա հետ, որովհետեւ դա առաջին հերթին մարդուն մարդ դարձնող, նրա աչքարայացքը լայնացնող ու խորացնող գիտությունների մի ամբողջական համակարգ է, եւ մենք շեշտադրում ենք հենց այդ հումանիտար գիտության այդ մասը։ Պետք է ասել, որ ես կրթությանը անձամբ նայում եմ ոչ միայն ինչ-որ սոցիալական ֆունկցիաներ կատարելու իմաստով, այլ կրթությունը առաջին հերթին մարդուն մարդը դարձնում, նրա ներ աշխարհն է հարստացնում, այլ բան է կիրթ մարդը, այն բան է բարձրագույն կրթություն չստացած մարդը։ Դրա համար էլ երբեմն հարց են բարձրացնում, թե արդյոք աշխատատեղերով եւ այն ապահոված է, ես պիտի ասեմ, որ տարիների ընթացքում մեր շրջանավարտները տեղավորվում են, իհարկե առաջվա նման չէ հենց ավարտելուց հետո, բայց 1 տարի, 2 տարի, 3 տարիների ընթացքում նրանք կարողանում են փորձությանը դիմանալ եւ անպայման աշխատանք գտնում են։ Այն աշակերտներին, ովքեր ցանկություն ունեն ստանալու մասնագիտական բարձրագույն կրթություն, վստահ կարող եմ ասել, կարող են դիմել Գավառի պետական համալսարանը։ Վստահ, եթե ցանկություն ունեն ստանալու լիարժեք մասնագիտական բարձրագույն կրթություն, դառնալու պիտանի մարդ, դաստիարակվելու հայեցի դաստիարակում ստանալու և ունենալու բարձր մարդկային հատկանիշներ։ Գավառի պետական համալսարանում բարձրագույն կրթության որակի ապահովման խնդրի տարի է, լուծման տարի է այս տարի, մեծ աշխատանքներ ենք տանում այդ ուղղությամբ, և բացի որակը, ասեմ ձեզ, որ այն, որ անկողմնական, անաչառ և ազնիվ շրջանավարտ ունենալը մեզ մոտ գերակա խնդիր է, սա կարևոր է։ Ստանալ որակյալ բարձրագույն կրթություն նշանակում է ձեռք բերել գիտելիքներ, որոնք թույլ են տալիս կայանալ որպես մասնագետ ու հասարակության լիարժեք անդամ։ Մեր մարզում միակ բարձրագույն ուսումնական հաստատությունը Գավառի պետական համալսարանը տալիս է որակյալ կրթություն ստանալու հնարավորություն։ Մնում է միայն հաջողություններ ցանկանալ բանիմաց որակյալ դասախոսական կազմ ունեցող և բարձրագույն կրթության ոլորտում ուսալի գործընկերոջ համբավ ձեռք բերած բուհի ապագա դիմորդներին։